Աշխարհում COVID-19-ի տարածման տեմպերը չեն նվազում։ Ջոնս Հոփքինսի համալսարանի տվյալներով աշխարհում ընդհանուր առմամբ արձանագրվել է կորոնավիրուսով վարակման ավելի քան 21.176.000 դեպք։ Մահվան դեպքերի թիվն էլ գերազանցել է 765.000-ը։ Արձանագրված դեպքերի մեծ մասը բաժին է ընկնում Հյուսիսային և Հարավային Ամերիկաներին։ Միացյալ Նահանգների գլխավոր վարակապետ Էնթոնի Ֆաուչին զգուշացրել է, որ եթե երկիրը թողնի կորոնավիրուսի վարակն տարածվի հնարավոր կոլեկտիվ իմունիտետ ձեռք բերելու համար, ապա զոհերի թիվը կլինի բավականին բարձր, հատկապես խոցելի խմբի մարդկանց համար։ Վարակի տարածումից մինչև օրս աշխարհում գրանցված դեպքերի և մահվան թվով առաջին հորիզոնականում շարունակում է մնալ Միացյալ Նահանգները։ Այստեղ գրանցվել է վարակի ավելի քան 5.315.000 դեպք, մահացել է ավելի քան 168.000 մարդ։ Եվրոպական երկրների իշխանություններն էլ փորձում են ամենքերպ զսպել կորոնավիրուսի տարածումը։ Իսպանիայի առողջապահության նախարարությունը որոշել է հավելյալ միջոցառումներ ձեռնարկել։ Այսուհետ արգելվում է դիսկոտեկների և բարերի աշխատանքը, բացի այդ գերատեսչությունը որոշել է արգելել փողոցում ալկոհոլի օգտագործումը։ Հանրային վայրերում, այդ թվում փողոցում, ծխելը նույնպես արգելվում է, եթե 2 մետր հեռավորություն պահելու հնարավորություն չկա։ Իսպանիայում վերջին 2 շաբաթում գրանցվել է ավելի քան 50.000 նոր դեպք։ Երկրում մինչ այժմ արձանագրվել է կորոնավիրուսով վարակման շուրջ 343.000 դեպք, որից 28.000-ը մահվան ելքով։ Իսպանիայում ցեղված այս իրավիճակի ֆոնին Գերմանիայի իշխանությունները իսպանյան բացառությամբ կանարյան կղզիների ներառել են անբարենպաստ համաճարակային վիճակ ունեցող երկրների ցանկում։ Բելգիայի հիվանդանոցներն էլ պատրաստվում են կորոնավիրուսի երկրորդ ալիքին, դեղեի և պաշտպանի չանդերցանք պաշարելով, ինչպես նաև մշակում են արտակարգ իրավիճակներում գործողության պլաններ։ Կորոնավիրուսային իրավիճակի հետ կապված Բրյուսելի իշխանությունները հասարակական վայրերում դիմակրելը դարձրել են պարտադիր։ Միացյալ թագավորությունն էլ կրկին երկշաբաթյա կարանտինը սահմանել Ֆրանսիայից, Նիդերլանդներից և Մոնակոյի ժամանողների համար։ Այստեղ պետք է նշել, որ Ֆրանսիայում այժմ իրենց հանգիստն են անցկացնում ավելի քան 160.000 բրիտանացիներ։ Մեծ Բրիտանիայի կառավարության այս որոշումը ուժի մեջ կմտնի շաբաթ երեկոյան։ Այս որոշումից անակնկալի եկած հազարավոր մարդիկ որոշել են ժամանակից շուտ վերադառնալ։ Երեկվանից բազմաթիվ հերթեր են գոյացել, մասնավորապես Կալենավահանգստում։ Ռուսաստանի առողջապահության նախարարությունն էլ հայտարարել է COVID-19-ի դեմ ռուսական պատվաստանյութի արտադրության մեկնարկի մասին։ Դեղամիջոցը մշակվել է Գամալեայի անվան համաճարակաբանության և մանրէաբանության ազգային հետազոտական կենտրոնի մասնագետների կողմից։ Պատվաստումը նախատեսվում է իրականացնել 2 փուլով՝ 21 օրվա ընդմիջմամբ։ Ռուսաստանի առողջապահության նախարարության փոխանցմամբ երկակի ներարկման սխեման թույլ է տալիս ձևավորել երկարաժամկետ իմունիտետ մինչև 2 տարի։ Ի դեպ, Ռուսաստանը աշխարհում առաջին երկիրն է, որը գրանցել է կորոնավիրուսի դեմ առաջին պատվաստանյութը։ Ռուսներն այն անվանել են Սպուտնիկ V, երկրի առաջին արհեստական արբանյակ Սպուտնիկի անունով։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։